Spasic jest jeden galu. Spasic jest jeden galu. Spasic jest jeden galu. Spasic jest jeden galu. Երբ մերենք էր արմենը, մեկնեց ծարայության, հայոց երկրի բանակը փառավոր, ասաց իրեն ճամփադնող սիրած աղջկան, սրտից բխած խոսքերը կարևոր. Սպասիր ինձ, ես ետ եմ գալու, սպասիր ինձ, կարիք չգալալու, մեր մայր հայրենիքին իմ պարտքն եմ ես տալու, սպասիր ինձ, ես ետ եմ գալու. Գնաց արմենն ու ծարայեց զինվոր դարձածը պարտ, և նոր ընկերներ գտավ բազում, բանակ գնում են պատանի, գալիս են տղամարդ, օրեր անցնում են ոնց որ երազում. Երկու տարի սահմաններ պաշտպանում իր մայր հողի, արթուն էր միշտ զենքը ձեռքին, նրա ահից անվերջ դողում էր սիրտը ոսոխի, ջոկատներ ձայնակցում ուրախ երգին. Սպասիր ինձ, ես ետ եմ գալու. Դուխներ տեղն են, չէ՞ տեղեք չեն։ Դե բոլորիդ բարի ծառայություն են մաղթում, խաղաղություն են կարևոր է մեր երկրին։ Ես դուք հիմա գնում եք ձեր ախպերներին փոխարինելու, հետո մյուսները կգան ձեզի փոխարինելու։ Անամբ երկինք եմ կամենի բոլորին, ուրախ խաղաղ ծառայություն։ Ամենակարևորը ուշադրել է դրանք։ Այսօր լրացավ զառացել է բոլոր 15 օրերը։ Բոլորը պատրաստակամ են Հայաստանի Հանրապետության ծառայելու հայրենիքի սահմանները պաշտպանելու։ Ձեզանից ի՞նչ է անհրաժեշտ, որ բոլոր ստապ ծառայեք, բոլոր զգոն լինեք, պահպանեք արյունությունը, ներդաշնակությունը, որ ամուրը լինեք, հզոր լինեք, հրամանատարների հրամանները արագ ճիշտ ժամանակին կատարեք, որ ներդաշնակ լինի մեր բանակը, հզոր լինի։ Ուստի խնդրանքը ձեզ, երկու տարի հետո ձեզ սպասում են ձեր տներ։ Անխնդիր, բոլոր լավ ծառայեք, բարձր տրամադրությամբ վերադառնաք ձեր հայրենի օջախ։ Ձեզ բարի խաղաղ ծառայություն։ Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինք ես, Սուրբ Գրեցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եկեցի կամք քո, որպես երկինքս ապրի, ասաց մեր հանապազոր, թույլ մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեզ, որպես և մենք թողնելով պարտապահած, և մի տանիրս մեզ փորձություն, այլ բերգյա մեզ իչարե, զիքոյ արկայություն, և զորություն, և պարտավիտյանս, ամեն։ Գրվում
այսպես խփում ենք թուրքին ախպեր սույես եկել ենք կրիվ կրվում ենք այսպես խփում ենք թուրքին ախպեր սույես Երբ լուսապացին թուրքը լերն է սողում Մեր զիլ հարվածից աշխարն է թնդում Ինչքան պետք լինի կգրվենք այսպես Հայազգի համար ախպեր սույես Ինչքան պետք լինի կգրվենք այսպես Հայազգի համար ախպեր սույես Ես աստիկ, որնանքը կուրմ ես ու մի լարմայրի, թե մի օր կտիտ զույգ արձիվ տեսնես, էդ մեր հոգիքն էր աղբեր սույես, թե մի օր կտիտ զույգ արձիվ տեսնես, էդ մեր հոգիքն էր աղբեր սույես. Չանքը բացվեն դերները մեր գոց, ոսկի կհակներ սեմոր հայոց, ու դուր կդարնանք հաղթության պեսպես, ծապով ծիծաղով աղբեր սույես, ու դուր կդարնանք հաղթության պեսպես, ծապով ծիծաղով աղբեր սույես ծապով ծիծաղով աղբեր սույես ծապով ծիծաղով աղբեր սույես